Պատրաստ են ազերիները։ Մեզ մոտ կա թյուր ըմբռնում, որ Իրանի ազերիները դրանք խիստ անջատողական տրամադրություններով ժողովուրդ է, որը պատրաստ է փոխվել եւ միանալ Ադրբեջանին։ Ես կարծում եմ, ըստ կարծիքի բավականին թյուր է, լրիվ հակառակ։ Այդ ժողովուրդը, այո, ցանկանում է միանալ Ադրբեջանում ապրող իրենց հավատակից եւ արյունակից եղբայրներին, եթե այդպիսին կան, արյունակից, բայց կենտրոնը Բաքուն չլինի, կամ Թավրիզը, կամ Սպահանը։ Այնպես որ այդ ազերիները հիշում են, որ 200 տարի առաջ այդ տարածքը դա պարսկական կայսրության մաս է եղել։ Ինչ Բաքու, ինչ Բաքու կենտրոն։ Եւ չմոռանանք, որ գոնե մինչեւ գերագույն հոգևոր առաջնորդի զոհվելը Իրանի երկու ղեկավարները, հոգևոր առաջնորդը եւ նախագահը, իրենք ազերի էին, ուղղակի Փեզեշկյանը կեսով էր ազերի, կեսով քուրդ է, իսկ Այաթոլլա Խամենեին երկկողմանի ազերի է։ Ազերիները շատ ավելի արմատական են տրամադրած Իրան պետության պահպանության համար։ Մեզ մոտ լրիվ հակառակ ըմբռնումը կա, չէ, որ գիտեք, հենց Ադրբեջանը ինչ որ գործողություն արեց, այնտեղ եղբայրաբար, ուրեմն ասելու են էստի համեցեք։ Չէ, էստի համեցեք, իրանք են գալու Բաքու, Բաքուն գրավելու մեծ ակնկալիքով։